Քարի դարում տարօրինակ դեպքեր էին կատարվում։ Ամեն ինչ սկսվեց նրանից, երբ կասկածելի պայմաններում անհետացավ Յագոն։ Կասկածվում էին բոլորը։ Սոսոն, Հիհին, Բաբալն ու Նինին, Սիսին, որովհետև Սիսին նույնպես կարող է ունենալ Յագոյին անհետացնելու իր պատճառը, Կոկոն, Զազան, կասկացվում էր նաև Լոլոն։ Ես իմ ինչեր ես բարի ու համեստ աղջիկը կասկացվում։ Չնայած չես կարա ասես։ Ցեղապետը, կասկացվում էր նաև ցեղապետը։ Ու դե ես։ Մի խոսքով կասկացվում էին բոլորը, բայց տոկոսային հարաբերությամբ ամենաշատը կասկացվում է ես։ Քարե դարդ 3, Վաչե Թովմասյան, Անատի Սականյան, Ռուդոլֆ Ղևոնդյան, Ռաֆայել Յիրանոսյան, Աննա Մանուչարյան, Էմիլ Գալստյան, Ձյունիկ Վարդանյան, Մհեր Մխիթարյան, Արամե Գևորչյան, Արամ Ավետիսյան, Զարա Սահակյան։ Սկսվել էր իսկական խառնաշփոթ։ Մոսոն մտածում էր, տեսնես ինչ է այս պահին մտածում ցեղապետը։ Ցեղապետը մտածում էր, թե ինչի է Մոսոն այսքան երկար նայում իրեն։ Բաբալը մտածում էր, մենակ թե Նինին այս պահը չդարձնի խանդի առիթ։ Նինին մտածում էր, ինչի մասին է Բաբալը այսքան երկար մտածում, կարող աղջկա մասին է մտածում։ Սոսոն մտածում էր, քանի բոլորը մտածում են հարմար առիթա, մի կտոր բան ուտեմ։ Լոլոն մտածում էր, թե ինչի հետ եկավ ես գժանոց։ Հիհին մտածում էր, ես սաղ հեջ, ինքը ինչի չի բոյովանում։ Ինչի ինքը չի բոյովանում։ Կոկոն մտածում էր, իսկ թե ինչ էր մտածում Կոկոն արդեն երկրորդականը, կարևորը որ մտածում էր։ Զազան մտածում էր, ես ինչ անճաշակ շորը հակել Սիսին, իսկ Սիսին մտածում էր, ես ինչ ուշադիր է Զազան նայում շորիս, հաստատ նախանձում է։ Մի խոսքով բոլորը մտածում էին, երբ ցեղապետի խոսքը դադարեցրեց լռությունը։ Մոսո, մի դու աստատ կապ չունես։ Չէ, լի ցեղապետ ջան, ասեցի չէ։ Բա ով կապ ունի։ Չգիտեմ։ Ես կամ պարզեմ, թե ով կապ ունի։ Ցեղապետը որոշել էր կողքի ցեղից քննիչ կանչել, բայց մինչև քննիչի գալը բոլորը ծվրվել էին իրենց քարանձավներով ու փորձում էին վերլուծել կատարվածը։ Նասակելը, ես առաջարկում եմ, մենք բոլորից առանձին գնանք գտնենք Յագոյին։ Լավ բան ես ասում, բայց ուղղակի պետք է համոզված լինենք մեր մեջից չի գողը։ Կոկո, դու ես գողացել։ Հիհի, դու ես գողացել։ Ընկեր, ով պետք է խոստովանի, որ ինքն է գողացել։ Բայց դրես ճիշտ։ Ես առաջարկում եմ, հերթով իրար տանջենք, մինչև իմանանք մեզանից է գողը, թե չէ։ Սկսում ենք քեզանից, Կոկո։ Ահա։ Գնաց։ Ես չեմ գողացել։ Ինչ ես խփում, ինքը չի գողացել։
Ինչ է ցենց շուտ համոզվում։ Հնի մի քիչ լավ տանջեք, կարող է խոստովան եմ, որ ես եմ եղել։ Ոսի խփի, ոսի, ոսի։ Չէ, չէ, ես եմ, իմա շտո։ Ես իկը իջեք, պուբիկա ջիվայ, իկը ջի։ Իկը ջի։ Լավ, հիմա ինձ եք տանջում։ Ես եմ, ոնց դու ես կողացել։ Յագոն ուր արա։ Հա, չէ, ես եմ գողացել, ուղակի որ տանջում եք, ծավում եք, տենց այսի որ ծավ այլի։ Ինգեր, սի ապուշ տարբերակա։ Յա, հիմա քո հերտնա, հիհի, հիմա քեզ եք տանջելու։ Ինգեր, դուք ինձ արդեն տանջում եք, ձերը չպվել արդեն տանջանքա, ու ես տանջված ասում եմ, ես չեմ գողացել։ Լավ, մենք պետքա գնանք գտնենք Յագոյին։ Սոսը ոտը դիչացրա։ Ինգեր, էդ ոնց։ Պապան, ասում եմ, կարող է Յագոյին ոչ թե գողացել են, այլ ինքն է փախել Սիսից։ Բեղը, Յագոյին ինչի պետք է փախնի Սիսից։ Բաբալ ջան, ես Սիսի ընկեր եղել եմ, ու քեզ ասեմ, շատ դժվար է Սիսի հետ ընկերություն անել։ 20 վայրկյանվա ընթացքում գիտես քանի անգամ տրամադրությունը փոխվում։ Վայ կյանքս եկար, նա ինչ արևոտ ուրախ պայծար օրա։ Ոչ ես տխուր եմ, որովհետև իմ բամբուլը կորցրել եմ։ Բայց ոչ ինչ է, դու բամբուլը նենց համար իմ համար տնց կարևոր չի։ Հա բայց որ պետք է կա, որ տղից եմ ես այդ բամբուլը ճարելու։ Բայց դու իմ համար կգտնես, չէ։ Կգտնես, չէ, դու իմ բամբուլից կգտնես, չէ։ Չես գտնելու, չես գտնելու։ Էլ չեմ ասում, որ ուտելուց ահավոր ամպույթ է։ Կյանքես նա ինչ ռոմանտիկ ընթրիք եմ պատրաստել քեզ համար։ Մի ռոպե հեսա հեռախոսովս մի հատ ռոմանտիկ երաժշտություն միացնեմ։ Համեր է չէ։ Կյանքես, ուզում ես վերցրու ես հանձերոցիկը, բայց չուտ ես խնդրում եմ։ Դու ինչ ես անհանգիստ պես ենց բբլո։ Կարող անցյալը տես հիշե, էլի դարել ես կրիզգյադա ու Յագոյին վարել ես, պճռը վարել ես, մոխի դեկ կերել ես։ Չէ Մոսո ճան, ես էդ ամեն ինչը թարգաց եմ, էդ թարգաց։ Ուղակի ես որ անտարից գալուց, միա ծանոտ աղջիկա եմ հանդիպել ու բարևել եմ, մտացում եմ հանգարց նինին տեսաց չլինի։ Մի ռոպե ապեր, էլ մի վարկյան շարժվ, արե, ո, էդ ինչ էր Մոսու։ Նինի կաբլուկներ, խրվելա մեջ կտապեր լրիվ, մնումա դեմից էլ ծառենք վրետ։ Հեյ, բուբան կալա կալ է, վիճակը բաղթ է սակար։
Հիմա մենք պետք է հասկանանք, թե Յագոն որտեղ կարա լինի։ Այդ դրա համար ես առաջարկում եմ աշխարի բոլոր մարդկանցին գնանք հարցնենք դրան Յագոն ուրա։ Ներեցեք Յագոյին չեք տեսել։ Յագոյին տեսել եք։ Ապեր, Յագոյին տեսել է։ Կներեք Յագոյին չեք տեսել։ Կարող է Յագոյին տեսել եք։ Ահա, այսքանը չիմացար։ Հիմա մնում է աշխարհի այն մնացած մարդկանց հարցնել։ Ընկեր, դու պատկերացնում ես աշխարհում ինչքան մարդ կա։ Հիմա մենք այդքանին ո՞նց ենք հարցնելու։ Հա, էլի, քեն ճիշտ ասում։ Աշխարհում հենա մի 4-5 հոգի կա։ Այդքանին ո՞նց ենք հասնելու։ Ընկեր, ես էլ ձեր հետ չեմ։ Յագոն էլ չկա, չկա։ Ավելի լավ, ոսո ապերը կլնի քրոջս հետ։ Ես գնացի քարանձավ, հաջող ձեզ։ Այլիկ, կերին ճիշտ է ասում, ինգը իմ աստում մարդա, որնիվան ասում է, որմ է տենց է այլը, վերինը քարանձավի տոնը դայլն չեն տարելու, համը չեն լոջել է անը, ճոգի։ Կերի, սպասի գալիս եմ, կերի։ Տենց, տենց, ես էլ մենակ կգրամ։ Ես էլ մենակ կգրամ քարանձավ։ Դեմ բուրանոցը։ Պապա, գնամ ես Սիսին հանգստացնեմ, լավ։ Խելոք վեր ընգի տեղդ, ես Սիսին կհանգստացնեմ, եսպես թե ինպես ծնող եմ, չէ, հերն եմ, չէ, աչկիս առաջա մեծացել, ես կգնամ ու իրան հայրավարի կհանգստացնեմ, մի ռոպե, դու գնա քարանձավ, մի քնիչ նա գալու, գնա նայեմ եմ։ Սիսի, լացմի, լացմի, Սիսի, Սիսի, լացմի եղի, ասենք Յագոյին դինոզավրերը կերել են, պտի լացլնեիր, էլի պտի լացլնեիր, ասենք Յագոյինը ընգելածորը գրուխը ճարթո խուրդ արը, էտ ուշ լացլու բարը, պտի լացլնեիր ախը։ Հանգստացի, կեզ հավակի, իմի քնիչը գալու է։ Դենա, ես գնում եմ, սպասում եմ քեզ։ Լաս չլն է, Սիսի, լաս մի լի, Սիսի, լաս մի լի, Սիսի։ Վայ, վայ, հայտնվեց, հայտնվեց։ Հեսա իմ պետուրես։ Այսինքն, ստացվում է, որ եթե մի հատ կարևոր բան կորցնում ես, մի հատ կարևոր բան գտնում ես, հա? Ուրեմն, պիտի ես հիմա մի հատ կարևոր բան կորցնեմ, որ Յագոյին գտնեմ։ Ես էլ իմ կարևոր իրերը, իմ բմբուլը, կոճակը, վզիստելը, մեկ էլ կծա սաղիկը։ Հիմա սրանցից որ մեկը կորցնեմ, որ Յագոն հայտնվի։ Ուվ ասում եմ առանց դրել, այդ Յագոն կհայտնվի, ոնց է չնում։ Վանջան լավ չեմ, լավ չեմ, թում դամ խմեսատ կես, ամբողջ կյանքում ոչ մի բանի մասին չմտածես, չան հանգստանաս, քո համար խախանդ լրվես, հա՞
Բայց դու ողբորիցդ պետար ես։ Մերսի։ Իմ ես խելքնասա, որ քեզ բերեցի դրեց այդ պաշտոնին։ Մերցրում։ Խմեի։ Հա որ։ Ես ինչ ես, ես ինչ տվեց ես, ես ինչ տվեց իմ, որ խմեմ լացս գալիս ա։ Հա, ես տես թուրմը, խմում ես, մեջըդ ինչքան կուտակված վատ բանկը հանում ա դուրս, լացում ես, լավ հանգստանում ես։ Ես ինչ դժբախտ մարդ եմ ես, կլիկս պախավ, հետ եկավ էլի պախավ, էլ մի աղջիկը սավուսացավ խոտ տակերի էլ, էլ էլ կորը, իմ աղջիկը զետի ծեղի ամինը վատ մարդու էտա, էլ տեղեսը չի գիտեն իմ տղենատը իմ տղենչի, էլ մյուս աղջիկ էլ չի գիտեն որ տեղից ընկեր հայտնվեց, հետո ես ընկերը գնաց կորավ, հետո էլի հայտնվեց, հետո էլի եկա, բայց որ եկավ, արդեն աղջիկը ուրիշ ընկեր ուներ, էլ էլ կորավ, ես ինչ դժբախտ մարդ եմ ես. Լացի, լավ էր, լացեցի, սիրտս հանգստաց, թոթափվեցի։ Ողջույն, ինձ թվում է իմ ձայնը կարոտել էիք, ես վերադարձա այո։ Ցեղապետը զազայի մոտ բացեց իր սիրտը ու քիչ անց հայտնվեց նա։ Հիմա կհասկանանք ստեղ ով ով ա։ Բա դու ով ես, է? Ես քննիչն եմ։ Քննիչ է? Բա որ քննիչն ես, ինչի քնաս չէ? Դու քննիչ չես, դու ացոնիչն ես։ Բա էլի, դուբլը։ Իմա քո հայացքը քո դուր եք, ա? Ոնց, այս դու արեցի իրատակը։ Այ։ Չհասկացա, ես եկել ես մեր օջախ ու աջ ու ձախ սեղին չերփում ես։ Հե։ Այդ ոնց ես կես պահում մարաս է, չասկացանք։ Ասկացանք։ Ինգեր, լավն էր, լավ է լաչուձախ սաղին չրտում ես։ Հարիստ է, լավ է։ Այդ դու ինձ պտի ասեիր, լավը, վատը։ Ես ինչեր ես կես թուլ տալիս, է։ Ուրեմն լսի, ես կյանքում
կնոջ վրա ձեր բարձացրած չկամ, բայց այսօր քո համար բացառություն եմ անում։ Բա դու ինչ կասես։ Ես ոչ մի բան։ Ոնց ոչ մի բան։ Քո ընկերն է կորել, Պուպուշ ջան։ Բա ինչ է կորել։ Մնացի, ինձ էլ չապալախի, ինձ էլ զարգել, մի ադվել, շնորակյալ եմ։ Մինչև ես հարց չեմ տալիս, որև է մեկը չի պատասխանում։ Ու հարս չես տալի ընգեր։ Ձենը տարա։ Ուրեմը հինի քարանձավում տիրումա, քար լրություն։ Չա թե չարպիչ։ Ես քննիչն եմ, իմ անունը Հրաշք է։ Մեջ ես համարձակը դուք էիք երևում։ Պատմյարը։ Շնորհակալ եմ։ Հրաշք ջան, ուրեմն ես ազիզամբեր Սիսի ծնունդնենք անում եք։ Բայ գյոր ընլես դու, հա։ Ազիզամերը ես եմ, գետինը մտնես, դու կոբին տնես։ Ախասես, ողջացես, գետինը մտնես դու կարող չէ։ Հանգստացեք մի հատ։ Խուժան։ Դու պատմյարը։ Հրաշ ճան, պատմեմ, ուրեմն ես գնացի 5 տարով իմ ցեղ խոպան, եկա տելամ ընկերուի սիրած ունի, Հրաշ ճան։ Բոյս մերմի, 5 տարի քրոջս բրախեցիր, ճանդան վար ես իմ որդեղները, բա ինչ էիր ուզում։ Հրաշ ճան, ես նինի հեն էլ, մարդուն էլ ես տավեց, մարդը թարավ երգիք, 5 տարի չկա կորել է մարդը, տարել եմ Հրաշ ճան, ամեն ինչը։ Հրաշ ճան, դրա մարդու ապուշի մեկն է, ինձ ուզում էր թույներ։ Ոչ, հետ իմ աղբեն էր ապուշ։ Դա մի ապուշ է, դու ես ետ կո... Նոր դես ասում, լավ։ Հրաշ ճան, ես նինին էլ ընդհանրապես ժամանակ չկորցրեց, գնաց մի անգամի ծամուսնացավ ցեղի, ամենի թարախ գադու է, ամենի թարախ, ամենի Վայ թաղ եմ գոր։ Հանգստացեք։ Հլը մի ռոպե, Հրաշք ճան, իմ աղբենա թարախ, իմ աղբերը թարախ չի, տոյրակնիկն է թարախ, մեռավ խեղճ աղբորը ծեծելով, ամեն պատմելու եմ, ամեն տեղ ծեծել է իմ աղբորը, դո էլ ծառի տակ, դո էլ կտորը, դո էլ տարը, գետի մոտ, գետ բացարա, պապալ ճան, բացարա մի հատ, հլը գրուտոյ կլետ գետ բացարատող Հրաշքը տեսնի։ Տիկին հանգստացեք, հա, մի քիչ ավելի համես։ Ախր, հինքը ինձ չի ծեծում, հինքը ինձ դաստիրակումը։ Stop, baby! Վայ դա սիրակվի ցեղը տհը, գրող քեզ, պարզապես գրող։ Թողելու եմ բերանը, թե դու տուն հասիր, որ ասը մի արդը ասիր։ Իվարկյան հանգստացեք, հա, լռություն խնդրում եմ, ես ոնց որ հասկանում եմ ինչ աստեղ կատարվել,
Յագոն ոչ թե կորել է, այլ փախել է այս գժանոցից։ Ես ոչ մի տեղ էլ չեմ փախել։ Եստեղ եմ։ Վայ, ցեղը թաղ է, մեկ ար, հա? Ցեղը թաղ է։ Դու էիր կորեարը։ Ուր էիր կորեարը։ Բայ, Այն օրը հիհին, որ տորթ էր բերել, այդ տորթը շատ վատն էր։ Ես կերար ու անհետացման հնարքի ժամանակ հասկացա, որ շատ վատ եմ։ Ու խորս բռնած վազեցի անտառ։ Դու ես կա ժամանակ անտառում էիր։ Հա, ասում շատ վատն էր իր տորթը։ Բայց դուք ինչ ուտող ուրացող մարդիկ եք։ Ինչ եք անում դնում իմ բանանով ու ավազով տորթին։ Ես գնացի անտառ։ Այդ ուրացած անտեր։ Եվս մեկ ընտանիքի պատմություն բացահայտվեց։ Եվս մեկ ընտանիք այսօր հանգիստ կքնի։ Եվ այդ ամենը շնորհիվ ինձ։ Ո՞վ ինքան սովոց եմ, Նինի ջան, որ գինանք քարանձավ հաց կտաս ու դեմ։ Մոսո ջան, իհարկե կտամ։ Ես էլ քեզ կօգնեմ հարսիկս։ Քան հացը փռեք։ Անտանը կողմեր ամբեսով ուտենք։ Կներեք, թիկնոց էի մորացել։ Չես կարում հաստաս իմի ուտեմ։ Չես կարում ապայվատի կլան Գինանք հանգիստ մարդը վարի կուտենք, ենի ինչ ենք, մինչ ունենք բրազելու չի։ Մոսո ջան, եսա գնում ենք խարանձավ, նենց սեղան եմ դնում, ինչ կուզես կուտես։ Իս մարդուց է, որ մենք իրար վիրավորում ենք։ Ասկնում ենք հենց ինքը ներկայա, անկախ մեզանից ուզում ենք իրար վիրավորենք։